Ողջույն սիրելի սաներ, գործընկերներ, սիրելի հետևորդներ, թույլ տվեք ներկայանալ, ես բժիշկ կենսաքիմիկ եմ, Մարիամ Օղանյանը, ովքեր հատկապես նոր են ինձ ճանաչում և նոր են բաժանորդագրվել իմ մեջին, ասեմ, որ ես ամեն ձևով փորձում եմ սատար կանգնել տարբեր դասարաններում ուսուցանող սաներին և փորձում եմ պատրաստել հայերեն լեզվով տեսանյութեր, որոնք օգտակար կլինեն թե դպրոցականների, թե դպրոցում դասավանդող ուսուցիչների համար։ Կարծում եմ նաև այս տեսահոլովակը ձեզ համար շատ օգտակար կլինի, քանի որ այն վերաբերվում է մարսողությանը։ Եվ նրանք, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, խնդրում եմ բաժանորդագրվեք այս YouTube-ի մեջին, և եթե ձեզ տեսահոլովակը դուր կգա, անպայման սեղմեք հավանել կոճակը, քանի որ դուք հնարավորություն եք տալիս նաև ուրիշ սաներին տեսնելու այս տեսահոլովակը։ Իսկ այժմ խոսենք մարսողության մասին։ Ուրեմն, առաջ։ Կերակուրը բաղկացած է այլ օրգանիզմներում պարունակվող սննդանյութերից։ Մարդու հյուսվածքների համար այդ սննդանյութերի մի մասը պիտանի չէ, քանի որ դրանք մարդու օրգանիզմում ոչ բնորոշ օրգանական նյութեր են, օրինակ սպիտակուցներ։ Անհրաժեշտ է նրանք վերափոխել մարդու օրգանիզմի համար պիտանի օրգանական նյութերի։ Սննդամթերքի մոլեկուլները կարող են չափազանց մեծ լինել ներծծման համար։ Նրանք սկզում քայքայվում են ավելի պարզ մոլեկուլների, որից հետո հեշտությամբ ներծծվում են բարակ աղիների թավիկներով։ Ներծծումը կատարվում է տարբեր եղանակներով։ Դրանք են պարզ դիֆուզիան, հեշտացված դիֆուզիան, ակտիվ փոխադրումը։ Իսկ ինչ են իրենցից ներկայացնում ферментները։ Ферментները կամ էնզիմները օրգանական կատալիզատորներ են։ Նրանք իրենցից ներկայացնում են գլոբուլյար սպիտակուցներ։ Ферментները արագացնում են կենսաքիմիական ռեակցիաները, սակայն ռեակցիաների արդյունքում մնում են անփոփոխ։ Կան տարբեր մարսողական ферментներ։ Նրանցից հիմնականներն են թքի ամիլազը, պեպսինը, լիպազը, տրիպսինը և այլն։ Թքի ամիլազը արտադրվում է թքագեղձերի կողմից։ Այն օսլան ճեղքում է միջև մալթոս և օպտիմալ pH-ը 7-ն է, այսինքն չեզոք միջավայրում է գործում։ Պեպսինը արտադրվում է ստամոքսի լորձաթաղանթում գտնվող բջիջների կողմից։ Պեպսինը սպիտակուցները, որոնք պոլիմերներ են, ճեղքում է միջև կարճ պոլիպեպտիդային շղթաներ։ Պեպսինը գործում է ուժեղ թթվային միջավայրում։ Լիպազը արտադրվում է ենթաստամոքսային գեղձի կողմից։ Այն եռագլիցերիդները ճեղքում է միջև ճարպաթթուներ և գլիցերին։ Լիպազի համար օպտիմալ pH-ը համարվում 7-ից 8-ը։ Որոշ խոշոր օրգանական մոլեկուլներ, օրինակ թաղանթանյութը կամ ցելյուլոզան, չեն կարող մարսվել մարդու օրգանիզմում։ Ցելյուլյաս ферментը ճեղքում է թաղանթանյութը։ Մարդկանց օրգանիզմում բացակայում է այն գենը, որը կոդավորում է ցելյուլյաս ферменտի կենսասինթեզը։ Չմարսված ցելյուլոզան կազմում է սննդային մանրաթելի կարևոր բաղադրամասը։ Այն շատ օգտակար է մարսողական համակարգի համար։ Իսկ որոնք են մարսողական համակարգի օրգանները։ Դրանք են մարսողական խողովակը և մարսողական խոշոր և մանր գեղձերը։ Մարսողական խողովակի բաժիններն են՝ բերանը, կլանը, կերակրափողը, ստամոքսը, բարակ աղիները, հաստաղիքը, հետանցքը կամ անուսը։ Խոշոր մարսողական գեղձերն են՝ լյարդը, ենթաստամոքսային գեղձը, երեք խոշոր թքագեղձերը, որոնք են հարականջային, ենթածնոտային և ենթալեզվային թքագեղձերը։ Մարսողական մանր գեղձերը տեղակայված են, ինչպես բերանի խորոչում, այնպես էլ ստամոքսի պատի մեջ և աղիների պատերում։ Սնունդը անցնում է մարսողական խողովակով,
բերան, կերակրափող, ստամոքս, բարակաղիներ, հաստաղիկ և հետանցք։Մարդու մարսողական խողովակն ունի մոտ 8-ից 10 մետր երկարություն։ Մարսողական խողովակի պատերը, բացի բերանի խորոչից և ուղիղ աղեկի վերջնահատվածից, կազմված են 4 թաղանթից. Լորձաթաղանթ, ենթալորձային շերտ, մկանային թաղանթ և արտաքին շրջաթաղանթ։ Մարսողական խողովակի երկայնական և ուղակաձև մկանաթելերը մարսողական խողովակի պատերի երկայնքով կծկվում և թուլանում են, կերակուրը ճզմելով, բաժանելով կտորների և առաջ հրելով։ Մարսողական հյութերը, որոնք արտազատվում են թքագեղձերի, ստամոքսի և ենթաստամոքսային գեղձի կողմից, պարունակում են մարսողական ферմենտներ։ Մարսողական ферմենտները օգնում են սննդի խոշոր մոլեկուլների ճեղքավորմանը ավելի պարզ և դյուրամարս մոլեկուլների։ Սովորաբար մարսողական համակարգը սաներին բացատրելիս ես գծում եմ այս գծապատկերը, որը շատ ավելի հեշտացնում է ընկալել մարսողական համակարգի կառուցվածքը։ Դիտեք այն։ Բերանի խորոչում գտնվում են երկու շարք ատամներ՝ վերին և ստորին։ Հասուն մարդն ունի 32 ատամ։ Ամբողջ բերանի խորոչը պատված է լորձաթաղանթով, որը ծնոտների ատամնաբնային ելուսների հատվածում կոչվում է լինդ։ Բերանի խորոչի լորձաթաղանթի վրա են բացվում մանր և խոշոր թկագեղձերի արտատար ծորանները, որոնք արտազատում են թուք։ Եվ թուքը մտնում է բերանի խորոչ և ողողում է սննդագնդիկը։ Լեզվի օգնությամբ սննդագնդիկը հրվում է դեպի ըմպան, իսկ ըմպանից կերակրափող։ Թուքը թույլ հիմնային հեղուկ է, այն պարունակում է ферմենտներ, օրինակ ամիլաս։ Պարունակում է նաև անորգանական աղեր, սպիտակուց և լորձանյութ, մուցին։ Մուցինը թքին տալիս է մածուցիկություն, որը հեշտացնում է կուլ տալու գործընթացը։ Ձեր էկրանին պատկերված են 3 զույգ թքագեղձերը՝ հարականջային, ենթալեզվային և ենթածնոտային թքագեղձերը։ Նկարում պատկերված է ամիլաս ферմենտը։ Թքի ферմենտների ներգործությամբ սննդի ածխաջրերը մասամբ ճեղքվում են։ Իսկ ստամոքս անցած ферմենտները ստամոքսաշյութի թթու միջավայրում դադարում են ազդել։ Սակայն թքի ферմենտների ներգործությունը շարունակվում է, քանի դեռ կերակրագունդը չի ներծծվել ստամոքսաշյութով։ Ատամները մանրացնում են կոշտ սնունդը ստորին ծնոտի շարժումներով, լեզվի, շրթունքների և ծանող մկանների մասնակցությամբ։ Մանրացված սնունդը շաղախվում է թկով, ձևավորվում է կերակրագունդը, որը լեզվի և ըմպանի մկանների շարժումների օգնությամբ հրվում է դեպի ստամոքս, այսինքն կուլ է գնում։ Ինչպես գիտեք, բերանի խորոչը մշտապես առկա են միկրոօրգանիզմներ, սակայն բնականոն պայմաններում նրանք վտանգավոր չեն և ծառայում են յուրօրինակ կենսաբանական պատնեշ, քանի որ դադարեցնում են բերանի խորոչ թափանցած ախտածի մանրանների աճը։ Լորձաթաղանթի պատնեշային ֆունկցիաները խթանվում են նաև թքով, որը պարունակում է վարակազերծող նյութ լիզոցիմ։ Ձեր էկրանին պատկերված է լիզոցիմի տարածական կառուցվածքը։ Այժմ խոսենք ստամոքսի մասին։ Կերակրափողից սնունդը մտնում է ստամոքս։ Ստամոքսը շարունակում է սննդագնդիկի մեխանիկական և քիմիական մարսողությունը։ Ստամոքսի հարթ մկանները կծկվում են և նպաստում սննդի հետագա մարացմանը։ Ստամոքսը կազմված է հետևյալ բաժիններից. հատակ, մարմին, պիլորիկ հատված։ Եվ ահա այս հատվածում գտնվում է պիլորիկ սեղմանը։ Ստամոքսի պատի կծկումների շնորհիվ
Ստամոքսահյութը եւ սննդագնդիկը միախառնվում են։ 1-2 ժամ անց ստամոքսի եւ բարակ աղիքի միջև պիլորիկ փականը բացվում է եւ հեղուկ շիլեանման զանգվածը, որը կոչվում է քիմեն, անցնում է 12 մատնյա աղիք, հետո բարակ աղիներ։ Սա տեղի ունենում քիմիական վարսողությունը ստամոքսում։ Ստամոքսի պատումառ կային 3 տեսակի բջիջներ։ Դրանք արտադրում են լորձ, աղաթթու եւ պեպսին։ Ստամոքսի գեղձերի կողմից արտադրվում է պեպսին ферմենտը, որը սպիտակուցի երկար պոլիպեպտիդային շղթան ճեղքում է միջև կարճ պոլիպեպտիդների։ Պեպսինի համար անհրաժեշտ է թթվային միջավայր, որն ապահովում է աղաթթուն, հաշքլորը։ Լորձը պաշտպանում է ստամոքսի պատը աղաթթվի եւ պեպսինի վնասակար քայքայիչ ազդեցությունից։ Մինչև սնունդը կմտնի ստամոքս, պայմանական ռեֆլեքսի շնորհիվ ստամոքսի խորոչում արտազատվում է ստամոքսահյութ։ Երբ սնունդը մտնում է ստամոքս, արտազատվում է ավելի շատ ստամոքսահյութ։ Արտազատվում է նաև գաստրին հորմոնը։ Գաստրինը ստամոքսին ազդանշան է հաղորդում հաշքլորի քանակի ավելացման մասին։ Ստամոքսի թթվային միջավայրը դառնում է 1.5, այսինքն ուժեղ թթվային։ Աղաթթուն ոչնչացնում է ստամոքսում առկա բակտերիաների զգալի մասը։ Այսպիսով, ստամոքսի կողմից արտադրվում է պեպսին ферմենտը, պեպսինը գործում է 1.5 օպտիմալ pH-ի պայմաններում եւ նպաստում է սպիտակուցների մարսողությանը։ Դուք տեսնում եք ստամոքսի ներքին մակերեսը եւ գեղձերը։ Կան ստամոքսի գեղձային բջիջներ, լորձաթաղանթի բջիջներ, գլխավոր բջիջներ, հարպատային բջիջներ, որոնք տարբեր գործառույթ ունեն։ Օրինակ, հաշքլոր արտադրում են հարպատային բջիջները։ Գլխավոր բջիջները արտադրում են պեպսինոգեն, որը աղաթթվի առկայության պայմաններում վեր է ածվում ակտիվ պեպսին ферմենտի։ Քանի որ պեպսինը օգնում է սպիտակուցների մարսողությանը, այն կարող է վնասակար լինել ստամոքսի գեղձային բջիջների համար։ Այդ իսկ պատճառով պեպսինը արտազատվում է պեպսինոգեն կոչվող նյութի ձևով։ Պեպսինոգենը պեպսինի ոչ ակտիվ ձևն է։ Այն դառնում է պեպսին ստամոքսի կողմից արտազատվող աղաթթվի առկայության պայմաններում։ Երբ բացվում է պիլորի սեղմանը, շիլայանման զանգվածը անցնում է 12 մատնյա աղի, որտեղ այն խառնվում է ենթաստամոքսային գեղձի արտադրած մարսողական ферմենտների եւ լյարդի արտադրած լեղու հետ։ 12 մատնյա աղիքում տեղի ունենում մարսողության հիմնական մասը։ Այստեղ են բացվում լյարդի ընդհանուր լեղածորանը եւ ենթաստամոքսային գեղձի արտատար ծորանը։ Շիլեանման զանգվածը անցնում է բարակ աղիներով շարունակելով մարսողությունը։ Երբ քիմեն ամբողջությամբ մարսվում է, այն ներ է ծծվում արյան մեջ։ Սննդանյութերի 95%-ի ներծծումը կատարվում է բարակ աղիներում։ Իսկ այժմ փորձեք ասել էկրանին պատկերված օրգանների անունները։ Ստուգեք ձեզ։ Լյարդ, որ արտադրում է լեղի եւ այն կուտակվում է լեղապարկում, ստամոքս, ստամոքսի սեղման եւ պիլորիկ հատված, ենթաստամոքսային գեղձի ծորանը, որով անցնում է ենթաստամոքսային գեղձի հյութը, մարսողական հյութը կուտակվում է 12 մատնյա աղեքում։ Կեցեք։ Իսկ ո՞ն է բարակ աղիների գործառույթը։ Բարակ աղիները մարսողական խողովակի ամենաերկար հատվածն են։ Նրանք մարսողության եւ ներծծման հիմնական օրգաններն են։ Ստամոքսի ետևում գտնվում է խոշոր մարսողական գեղձ, ենթաստամոքսային գեղձը։
Այն արտադրում եւ դեպի 12-մատնյա աղիք է արտազատում մարսողական ферմենտներ։ Ենթաստամոքսային գեղձը ունի ինչպես էկզոկրին գործառույթ, այնպես էլ էնդոկրին գործառույթ։ Էկզոկրին գործառույթի շնորհիվ արտազատվում են ферմենտներ դեպի 12-մատնյա աղիք։ Իսկ էնդոկրին գործառույթի շնորհիվ Լանգերհանսյան կղզյակներում սինթեզվում են հորմոններ։ Ընդ որում, բետա բջիջները արտադրում են ինսուլին կոչվող հորմոնը, իսկ ալֆա բջիջները գլյուկագոն։ Ամոքսային գեղձը արտադրում է տարբեր ферմենտներ, այդ թվում տրիպսին, ամիլազ, լիպազ։ Ամիլազը կատալիզում է օսլայի ճեղքումը մինչև մալթոզ։ Պրոտեազը ավարտում է մանր պոլիպեպտիդների ճեղքումը ամինաթթուների։ Լիպազը ճարպը ճեղքում է մինչև գլիցերին և ճարպաթթուներ։ Ենթաստամոքսային գեղձը արտադրում է նաև նատրիումի բիկարբոնատ, այսինքն հիմք, որը չեզոքացնում է ստամոքսի թթվային միջավայրը, և ферմենտները կարողանում են արդյունավետ կատալիզել կենսաքիմիական ռեակցիաները։ Նատրիումի բիկարբոնատի արտանետումը կատարվում է 12-մատնյա աղիքի մեջ այն ժամանակ, երբ սննդախյուսը ստամոքսից մտնում է 12-մատնյա աղիք։ Ես ասեցի, լյարդը արտադրում է լեղի, որը պահեստավորվում է լեղապարկում։ Լեղին արտազատվում է 12-մատնյա աղի ընդհանուր լեղածորանով։ Լիպիդային մոլեկուլները կապված են միմյանց հետ, և միայն էմուլգացումից հետո և լիպազ ферմենտի ազդեցությամբ ջրի մոլեկուլների առկայության պայմաններում ճեղքվում են մինչև ճարպաթթուներ և գլիցերին։ Լեղին տարանջատում և ցրում է ճարպի կաթիլները։ Այս գործընթացը կոչվում է էմուլգացիա։ Էմուլգացումը մեծացնում է լիպիդային կաթիլների մակերեսը։ Սա ферմենտներին, կոնկրետ լիպազ ферմենտին, հնարավորություն է տալիս քայքայել ճարպը ավելի փոքր մոլեկուլների։ Բարակ աղիները կազմված են հետևյալ մասերից։ Աղիճաղի, այն կազմում է 12-մատնյա աղիքի շարունակությունը, և զստաղի։ Սննդանյութերի հիմնական ներծծումը տեղի է ունենում բարակ աղիներում։ Մեծ մասը ներծծվում է զստաղիում։ Զստաղու ծալքավոր մակերեսը պատված է մատնանման արտափկումներով, որոնք կոչվում են թավիկներ կամ վիլի։ Ահա թավիկների լայնական կտրվածքը մանրադիտակի տակ։ Թավիկները մեծացնում են ներծծման մակերեսը։ Էպիթելիալ հյուսվածքը կազմված է մեկ շերտ բջիջներից, որոնց օգնությամբ կատարվում է սննդանյութերի հիմնական ներծծումը։ Թավիկների բջիջները ունեն ցիտոպլազմատիկ արտափկումներ, որոնք էլ ավելի են մեծացնում ներծծման մակերեսը։ Թավիկների ներսում արյան մազանոթները շատ մոտ են էպիթելիային բջիջներին, ուստի սննդի հեռավորությունը ներծծման մակերեսից և անոթներից շատ փոքր է։ Թավիկների էպիթելիային բջիջներում սինթեզվում են տվյալ օրգանիզմին բնորոշ ճարպեր։ Թավիկների կենտրոնում գտնվող կաթնանոթով, որը կոչվում է լակտեալ կամ ավշանոթ, ներծծվում է արդեն սինթեզված ճարպը։ Մանրաթավիկների մոտ առկա են բազմաթիվ պինոցիտոզային բշտիկներ։ Պինոցիտոզային բշտիկները առաջանում են էնդոցիտոզի ճանապարհով։ Իսկ դուք գիտեք, որ էնդոցիտոզը ակտիվ փոխադրման տարատեսակ է։ Այսպիսի փոխադրման համար անհրաժեշտ է IF-ի էներգիան։ Բոլոր բշտիկներն առաջանում են բջջաթաղանթից։ Թաղանթում առկա սպիտակուցային խողովակները հեշտացված դիֆուզիայի համար են, իսկ նատրիում կալիումական պոմպը ակտիվ փոխադրման համար է։
Glukozը ներերծվում երկրորդային ակտիվ փոխադրման ճանապարհով։ Այսինքն, գլյուկոզը անցնում է սպիտակուցային ողովակներով, սակայն այդ անցման համար շատ կարևոր է նատրիումկալիումական պոմպի աշխատանքը։ Մարսը բացանունդը կարող է բշտիկներից անցնել ցիտոպլազմը և պահեստավորվել այնտեղ։ Հաստ աղիքը, կոլոն, ձգվելով բարակ աղիքի վերջնամասից բաժանվում է հետևյալ հատվածների. Կույրաղիք, ցեկում իր որթանման ելունով, վերել հաստաղի, կոլոն ascendens, լայնական կամ հորիզոնական հաստաղի, կոլոն transversum, վայրեջ հաստաղի, կոլոն descendens, սիգմաձև հաստաղի, կոլոն sigmoideum. Հաստաղիքի ընդհանուր երկարությունը կազմում է 1.5-ից 2 մետր. Նրա լայնությունը կույրաղիքի շրջանում մոտ 7 սանտիմետր է։ Այստեղից աստիճանաբար հաստաղիքի լայնությունը պակասում է եւ վայրեջ հաստաղիքում այն հավասարվում է 4 սանտիմետրի։ Վերել հաստաղիքը կույրաղիքի անմիջական շարունակությունն է, որում նրանց սահմանը համարվում է բարակ աղիների բացման տեղը։ Լայնական հաստաղիքը ամենաերկար հատվածն է, երկարությունը 25-ից 50 սանտիմետր է։ Վերել հատվածի երկարությունը մոտ 12 սանտիմետր է, վայրեջինը 10 սանտիմետր։ Լայնական հաստաղիքը ձգվում է հաստաղիքի աջ ծնկից մինչև ձախ ծունկը, փայծախի ստորին ծայրի մոտ, որտեղ այն ծալվում է երկրորդ անգամ եւ դառնում է վայրեջ հաստաղի։ Ձախ ենթակողմում վայրեջ հաստաղին սկսվում է հաստաղիքի ձախ ծալվածքից, իջնում է ձախ որովայնի խորոչի կողմով եւ զստոսկրի կատարի մակարդակին փոխվում է սիգմաձև աղիքի։ Սիգմաձև աղիքը կոլոն սիգմոիդեում վայրեջ հաստաղիքի շարունակությունն է եւ տարածվում է միջև ուղիղ աղիքի սկիզբը։ Սիգմաձև աղիքի գալարների մեծությունը եւ ձևը ենթակա է մեծ անհատական փոփոխությունների կախված երկարությունից եւ լցման աշճանից։ Հաստաղիքի պատում բացակայում են ֆերմերներ արտադրող բջիջներ։ Դրա փոխարեն հաստաղիներում ապրում են մարդու համար սիմբիոտիկ բակտերիաներ, որոնք արտադրում են բազմաթիվ օգտակար նյութեր, այդ թվում մարսողության համար անհրաժեշտ ֆերմերներ։ Հաստաղիքի շուտն արտադրվում է անդ մեջ։ Այն 8.5-ից 9 pH-ով հեղուկ է, որը բաղկացած է հեղուկ և պինդ մասերից։ Պինդ բաժնի մեջ են գտնվում նաև թույլ մարսողական ուժով եւ քիչ քանակով ֆերմենտներ։ Դրանցից են կատեպսինը, պեպտիդազները, լիպազը, ամիլազը, նուկլեազը։ Այստեղ իրականանում ջրի եւ ալկոհոլի հիմնական ներծծումը։ Հաստաղիքի որթանման ելունի հավելվածում գտնվում է աղիքային ցուպիկը, որը կնելով հաստաղիք ճնշում է ախտահարույց բակտերիաների բազմացումը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Չմոռանաք սեղմել, հավանել կոճակը։ Եթե իհարկե ձեզ տեսահոլովակը դուր եկավ, շնորհակալ եմ։ Կտեսնվենք։